Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք մոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես լոռու մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժինը ամփոփել է 2016 թվականը ու խոսել այս տարվա անելիքներից, մանրամասնում է Անահիտ Կարապետյանը։ 2016 թվականի ընթացքում վարչական հսկողությունը իրականացվել մարզի 33 համայնքում, հայտնաբերված խախտումները համայնքների ղեկավարների ներկայությամբ քննարկվել են պողմարսպետների հետ։ Բոլոր համայնքներին տրվել են հանձնարարականներ, ցուցումներ, հայտնաբերված խախտումները վերացնելու և այդպեսի բացառելու ուղղությամբ։ 2016 թվականին կազմվել և ժամանակավոր սխեմաների միջգերատեսչական հանձնաժողովի քննարկմանը ներկայացվել Մարգահովից, Սարատով, Կադեպետ, Լորիպերտ, Ամրակից, Լեռնահովիտ, Նովոսելցովո, Գարգար, Արևաշող, Ճոճկան համայնքների, հողերի օգտագործման ժամանակավոր սխեմաները և ջրամատակարարման ընկերությունների հողամասերի նպատակային նշանակությունների փոփոխման առաջարկությունները Սարատովկա, Սպիտակ, Դարպաս, Շիրակամուտ, Կաթնաջուր, Մեծ Բարնի, Ջրաշեն, Ղուրսալի, Վահագնի, Անտարամուտ, Լեռնապատ, Կուգար, Կոգարան, Շահումյան, Հալավար, Ամրակից, Կուրթան, Վարդաբլուր, Նովոսելցովո, Լեռնավան և Բազում համայնքներում, որոնք միջգերատեսչական հանձնաժողովի կողմից ստացել են դրական եզրակացություն։ 2016 թվականին մեր մարզի տարածքում հողերի նպատակային նշանակության փոփոխության կատարման համար 11 ժամանակավոր սխեմա ներկայացվել միջգերատեսչական հանձնաժողովի քննարկմանը, որոնք դրական եզրակացություն են ստացել և հողերի նպատակային նշանակությունը փոխվել է համապատասխան կատեգորիաների։ Ինչպես նաև դուք գիտեք, ջրամատակարարման համակարգերը Հայաստանի Հանրապետության վերելու աշխատանքներին մեծ օժանդակություն ցույց տվեց մարզպետարանի կողմից և ամբողջ շուրջ 180 միավոր գույք, որոնք համայնքային գույքեր էին, ջրամատակարարման համակարգերի չափագրումներ իրականացվեցին, փոխվեց դրանց հողամասերի նպատակային նշանակությունները, որովհետև նախկինում գրանցվել էին դրանք տարբեր կատեգորիաների հողերով, այժմ բոլորը տերևերից էներգետիկայի, կապի տրանսպորտի բնողալի ենթակառուցվածքների։ Հողամասերի կատեգորիաների փոփոխություններից համայնքների բյուջեները մուտքագրվել շուրջ 86.25 միլիոն դրամ, իսկ հողամասերի աճուրդներից բյուջեը մուտքագրվել 45 միլիոն դրամ։ Մարզի համայնքների վարչական սահմաններից դուրս գտնվող բոլոր հողերը, այդ թվում նաև պետական սեփականության հողերը, ընդգրկվել են սահմանակից համայնքների վարչական սահմանների մեջ։ Համայնքներին տրամադրվել է կադաստրային նոր քարտեզների էլեկտրոնային տարբերակներն ու օժանդակվել է միջհամայնքային սահմանանիշերի տեղադրման աշխատանքներին։ Լոռու մարզի համայնքների կողմից հողերի վարձակալությամբ տրամադրման վարձավճարների հավաքագրումը կազմել է 96.5%։ Լոռու մարզի համայնքների կողմից հողերի և գույքի վարձակալությամբ տրամադրման վարձավճարների հավաքագրումն էլ կազմել է 104%։ Դաշնի պետի հավաստմամբ օժանդակություն է ցուցաբերվել համայնքներում ինքնակամ կառույցների համայնքային սեփականության ճանաչման ու օրինականացման, ինչպես նաև մի շարք աշխատանքներին։ Ունենալով հողաշինական լուրջ հաստատուտ, կարելի է լուրջ աշխատանքներ կատարել։ Լոռու մարզպետարանի աշխատակազմի հողաշինության և հողօգտագործման բաժնի կողմից ստուգումներ են իրականացվում համայնքների վարչական սահմաններում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող հողամասերի օգտագործման նկատմամբ և սահմանված կարգի համաձայն խախտումով հողօգտագործման դեպքեր հայտնաբերելու դեպքում մեղավոր անձիկ ենթարկվում են վարչական պատասխանատվության։ Բաժնի պետը նշեց նաև, որ Լոռու մարզպետարանի կողմից տրվում է ոչ միայն համաձայնություն, այլև ցուցաբերվում է անմիջական օգնություն պայմանագրերի կնքման, կադաստրի տարածքային ստորաբաժանումում, պետական գրանցման ներկայացման ու վկայականի տրամադրման գործընթացի ժամանակ։ Բաժնի պետի կողմից հսկողությունը սահմանվել նաև համայնքների վարչական սահմաններում ընդգրկված պետական սեփականություն հանդիսացող արտավայրերից և խոթարքերից օգտվելու պայմանագրերի պարզ գրավոր մինչև 3 տարի ժամկետով տրամադրման, վարձավճարների գանձման նկատմամբ և այլն։ Ներկաները նաև հարցեր ուղղեցին բաժնի պետին, վերջինս տվեց սպառիչ պատասխաններ։ Առումով այս առումով լուրջ անելիքներ ունենք և 17-ին մեր հաշվետվության ժամանակ ցուցանիշները պեղապես տարբերվելու են ներկայացված ցուցանիշներից պայմանավորվեցին։ Մարզի ղեկավարը հաշվետվությունը բավարար գնահատեց։ Շարունակում ենք թողարկումը, M6 միջպետական ավտոճանապարհի շինարարությունը կավարտվի սահմանված ժամկետներում, այդ մասին հայտարարել է նախարարը, մանրամասները Վաչե Մատինյանից։
Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական նշանակության ավտոճանապարհի հիմնանորոգման լայնածավալ աշխատանքները, որոնք մեկնարկել են նախորդ տարվա սեպտեմբերին, շարունակվում են։ Աշխատանքներն իրականացվում են Վանաձոր Ալավերդի Վրաստանի սահման միջպետական ավտոճանապարհի շուրջ 90 կիլոմետր երկարությամբ հիմնական տարածքի մայրուղու հիմնանորոգման և վերակառուցման ծրագրի շրջանակներում։ Ծրագիրը բաժանված է երկու մասից և ֆինանսավորվելու է Եվրոպական ներդրումային և Ասիական զարգացման բանկերի կողմից։ Ծրագրի առաջին մասի շինարական աշխատանքներն ընդգրկում են միջպետական ավտոճանապարհի 38 կիլոմետր հատվածը։ Տրանսպորտի, կապի և տեղեկատվական տեխնոլոգիաների նախարարը իր այցելություններից մեկում նշել է, որ Ասիական զարգացման բանկը հաստատել է նաև ծրագրի շարունակության համար առանձին ֆինանսավորման տրամադրումը, առաջիկայում հայտարարվելու է շինարական աշխատանքների կատարման մրցույթը։ Ստորագրվել է Ասիական զարգացման բանկի հետ վարկավորման ծրագիրը, մրցույթը շուտով կհայտարարվի և հուսով ենք, որ միաժամանակ իրար հետ երկու հատվածը կհանձնվի։ Ռելեֆային առանձնահատկություններով պայմանավորված ճանապարհի տարբեր հատվածներում լայնությունը կկազմի 6-13 մետր։ Նախարարի հանձնարարականով քանդման աշխատանքների ընթացքում աշխատակիցները պետք է իրականացնեն խիստ հսկողություն, հատկապես անվտանգության խնդրի վրա։ Նախագծողը հաշվի է առել ցանկացած այդ տիպի պրոբլեմ, և վերահսկողությունը այսօր կատարում է և նախարարության կողմից, և ֆինանսավորող կազմակերպության, դա Եվրոպական ինվեստիցիոն բանկի կողմից կան վերահսկիչներ։ Այժմ դեռ բողոքներ չունենք, ժամանակին նորմալ վերահսկողությունը կատարվում։ Հիմնանորոգման ընթացքում իրականացվում են հողային պաստառի վերականգնման, անվտանգության էլեմենտների տեղադրման, ճանապարհային պատրվածքի վերակառուցման և նորոգման աշխատանքներ։ Նախատեսվում է հիմնանորոգել նաև միջպետական ճանապարհին գտնվող 3 թունելը, որոնցից 2-ը կվերանորոգվեն, իսկ 3-րդն ամբողջությամբ կվերակառուցվի, ապահովելով թունելի լայնության ու բարձրության համապատասխանությունը շինարական նորմերով պահանջվող չափորոշիչներին։ Ճանապարհի 12 կամուրջից 3-ը հիմնովին քանդվելու և նորից վերակառուցվելու է, մյուս 9-ը կվերանորոգվի։ Ճանապարհաշինական աշխատանքների այս փուլը կավարտվի ծրագրով նախատեսված ժամանակում։ Վահան Մարտիրոսյանի հանձնարականն է նվազագույն անհարմարություններ պատճառել շրջակայքի բնակչությանը, ենթակառուցվածքների դեպոխման ընթացքում բնակիչներին ժամանակին իրազեկել կոմունալ ծառայությունների հնարավոր ընդհատումների մասին։ Մենք իմացանք, որ ջրագիծը պետք է, ասենք, քաղաքը ջրազրկվի, մենք նախապես պետք է գրաֆիկը իմանանք, որ օրը, քանի ժամով եւ քանի օր։ Առաջ հայտարարություն, երկու օրը քիչ է, մի շաբաթից սկսենք, որ մարդիկ տեղեկացված։ 33 համայնք եւ 167,000 բնակչություն ընդգրկող 90 կիլոմետր երկարությամբ ճանապարհատվածի հիմնանորոգման եւ վերակառուցման հիմնական շինարական աշխատանքները նախատեսվում է ավարտել 2018 թվականի մարտին։ Վաչե Մատինյան, Մոլորակ։ Հիմա տեղափոխվենք Վանաձորի տարածքային զբաղվածության կենտրոն, որտեղ տարվող աշխատանքներին հետևում է Հերմինե Յաբրյանը։ 2017 թվականի հունվարի 1-ի դրությամբ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնում գրանցված է 4665 աշխատանք փնտրող, որոնցից 4515-ը գործազուրկի կարգավիճակով, մյուս 150-ը ոչ կայուն զբաղվածություն ունեցող անձիկ են։ Եվ աշխատանք փնտրողների և գործազուրկների թիվը նախորդ տարվա համեմատ այս տարի նվազել է մոտ 17%-ով։ Գործազուրկների շարքում հիմնականում ընդհանուր միջնակարգ կրթության բանձիկ են։ 13%-ով ավելացել է զբաղվածության կենտրոն դիմող արհեստագործական կրթության մարդկանց թիվը, որոնց կեսից ավելին կանայք են։ Ուրախալի է, որ արհեստագործական կրթություն ունեցող տղամարդիկ, թեկուզ այդ 40-45%-ը դիմում են մեզ։ Եթե մենք ուսումնասիրում ենք նախորդ տարիների փորձը, ապա մեր ցուցակներում արհեստագործական կրթություն ունեցողները, այսպես ասած, արհեստավորներ շատ քիչ կային, հիմա բավականին հաճախ գրանցվի և հնարավոր է, որ աշխատաշուկայի համապատասխան աշխատատերեր լինելու դեպքում մենք կարողանանք իրենց տարբեր ուղղություններով տեղավորել։ Մյուս կողմից էլ, ըստ երևույթին, տվյալ կարգավիճակի մարդկանց մոտ ավելի այսպես ասած հավատը բարձրացել, արհեստավորների մոտ հավատը բարձրացել դեպի զբաղվածության տարածքային կենտրոններ։ Մարտիրագույն կրթություն ունեցող գործազուրկների թիվը 24%-ով նվազել է, դա պայմանավորված է աշխատաշուկայում որակավորված մասնագետների ճկունությամբ։ Բարձրագույն կրթություն ունեցողները ավելի շատ են, արագ են կոմունալիշում, են շուտ են գտնում իրենց աշխատանքը, անկախ նրանից նրանք ենթադրենք իրենց մասնագիտությամբ են աշխատում, թե այլ մասնագիտություններով, բայց փորձը նաև ցույց է տալի, որ իրենց մեծամասնությունը ավելի շատ ոչ իրենց մասնագիտությամբ են աշխատանք աշխատանքի ներգրավում։
16-ից 24 տարեկան աշխատանք փնտրողների թիվը նախորդ տարվա համեմատ նվազել է միջինում 33%-ով, 25-ից 29 տարեկանների թիվը 23%-ով։ Մինչդեռ 35-ից 44 եւ ավելի տարեկանային խմբում քաղաքացիների թիվը գործազուրկների շարքում շարունակում է գերակշռել։ Հիմնականում մենք մեր ծրագրի մեջ ներգրավում ենք երիտասարդ մարդկանց եւ մեր առաջ խնդիր ենք դրել հնարավորինս ավելի ակտիվ լինել երիտասարդների նկատմամբ եւ նրանց տեղավորել աշխատանքի, քանի որ մտածելով, որ վաղամյուս օրը նրանք ստացել են մասնագիտություն եւ վաղամյուս օրը երկարաժամկետ գործազուրկներ որպես գործազուրկ մնալու դեպքում նրանք կորցեն իրենց մասնագիտությունը կամ մասնագիտական որակավորումը եւ նույնիսկ կպանջի նրանց հետ աշխատելու նոր մասնագիտություն ստանալու եւ այլն։ Փորձը ցույց է տալիս, որ երբ որ գործատուները ներկայացնում են իրենց թափուր աշխատատեղերը, նրանք մշտապես դնում են ուրեմն տարիքային առանձնահատկություն եւ այդ իսկ պատճառով կարծում եմ, որ 55 տարեկաններից բարձրը շատ пассивացել են եւ չեն դիմում մեզ աշխատանքի տեղավորվելու առումով։ Զբաղվածության տարածքային կենտրոնում ուսումնասիրվել է նաև շուկայի պահանջարկը եւ դժվարությամբ համալրվող աստիկների շարքը։ Անդրադարձ է կատարվել դրանց պատճառը հետևանքային կապին։ Շատ մեծ պահանջարկ կա բժշկական մասնագիտության գծով, շատ մեծ պահանջարկ կա գյուղական համայնքներում ենթադրենք մանկարժների մասնագիտության գծով, բայց Վանաձորում մանկարժների առումով ինքը արդեն խտացված է եւ ընդհանրապես լարվածություն է։ Մենք ունենք բավականին մեծ թվ մանկավարժներ, որոնք գործազուրկի կարգավիճակ ունեն, ֆրանսայից լեզու գրականություն, մաթեմատիկա, ֆիզիկա եւ այլն, բայց նրանք շատ քիչ ցանկություն ունեն գյուղական համայնք գնալու, որովհետեւ այնտեղ դասաժամերը պակաս է, հեռավորությունը մեծ է, հեռավորությունը երկար է եւ այլն, դրա համար իրենց համար դժվարություններ առաջանում, բայց այդտեղ մենք կիրառում ենք նույն ծրագիր, որը կոչվում է ենթադրենք այլ վայր աշխատանքի գործոն անկապակցությամբ գործազուրկի նյութական ծախսերի փոխհատուցման ծրագիր։ Մենք այդ ծրագրով օրինակ այս տարվա ընթացքում 4 հոգի տեղավորել ենք այլ տարածքներում աշխատանքի, մեկը մանկարժ, մեկը բժիշկ, եւ նրանք մեծ ցանկությամբ, օրինակ մենք Ալավերտուց բժիշկ ենք բերել Վանաձորում աշխատելու, Վանաձորից մանկարժ ենք ուղարկել այլ տարածքում աշխատելու եւ այլն։ Ու այդ ծրագրի շրջանակներում մենք նաեւ վճարում ենք տեղափոխման ծախսերը, վճարում ենք կոմունալ ծախսերը, այսինքն մարդը եթե տեղափոխվեց եւ տան վարձում, տան վարձակալության կոմունալ ծախսերը եւ այլն, եւ միաժամանակ մենք տալիս ենք միանորակ գումար, որպեսզի նա կարողանա իր ընտանիքին տեղափոխի, ինքը տեղափոխվի, տան իրեր բան եւ այլն, տրանսպորտային ծախս եւ այլն։ Վանաձորի տարածքային զբաղվածության կենտրոնի կողմից 2016 թվականի ընթացքում իրականացվել է շուրջ 11 ուղղությամբ ծրագիր, որոնցում ընդգրկվել է 422 քաղաքացի, աշխատանքի է տեղավորվել 553-ը։ Մասնագիտական ուսուցման ծրագրերում ներգրավել է 67 աշխատանք փնտրող, աշխատանքի է տեղավորվել նրանցից 52-ը։ Էլեոնորա Պետրոսյանը մասնագիտական աշխատանքային փորձի ձեռքբերման ծրագրի 18 շահառուներից մեկն է։ Մեկ տարի առաջ ստացել է Պարուսույցի որակավորում, արդեն 1 ամիս է պրակտիկայի անցնում, շուտով նաև աշխատանքի կտեղավորվի։ Զբաղվածության տարածքային կենտրոնը ինձ տվեց շատ մեծ նախորդ։ Իմ փորձի մեջ զգում եմ, թե ինչքան կարևոր է ձեռքբերել երեխաների հետ աշխատելու այդ մոտիկությունը։ Մասնագիտությամբ մանկավարժ հոգեբան Անգելինա Սիրադեղյանը եւս պրակտիկանտ է, տեսական գիտելիքները գործնականում կիրառելու հնարավորությունից գոհ է։ Կարևոր է այնքանով, որ հնարավորություն է տալիս ինձ տեսական գիտելիքներ օգտագործել գործնականում, եւ ամենակարևորը, որ ես կարողանամ պրակտիկա հենց անցկացնել երեխաների հետ, այսինքն գիտելիքներ զուտ չմնա որպես գիտելիքային կիրառեմ եւ կարողանամ արդյունքի հասնեմ։ Խորհուրդ կտամ անպայման, որովհետեւ սա երիտասարդ կադրային հնարավորություն է ընձեռում աշխատաշուկայում հաստատվելու եւ իրենց մասնագիտությամբ իրենց ուրույն տեղը գտնելուն, միանշանակ օգնում է։ Հոգեբան Աննա Թեմուրյանը եւս ծրագրի շահառուներից է, մասնագիտական պրակտիկ անցնելուց հետո նա արդեն տեղավորվել է աշխատանքի։ Ես գրանցվեցի զբաղվածության կենտրոնում ավարտելուց հետո իհարկե, ու այդ ծրագրում ընդգրկվեցի, ու ինձ ներառեցին այս ծրագրի մեջ։ 3 ամիս անցա պրակտիկա եւ անցա աշխատանքի մեկտարով։
Տիգինանահիտն էլ աշխատաշուկայում անմրցունակ անձանց աշխատանքի տեղավորման դեպքում գործատուին աշխատավարձի մասնակի փոխհատուցման տրամադրում ծրագրի 19 նշահառուներից մեկն է։ Նրա խոսքով համեղ սնունդ պատրաստելու համար պետք է շատ սերներ դնել գործում, ինքն այդպես էլ անում է։ Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի ղեկավար Արա Առաքելյանի խոսքով վերջին 3-4 տարիների ընթացքում հաշմանդամություն ունեցող անձանց այդ աշխատանքի արդյունքում նրանց հաշվառման ցուցանիշն աճել է 20-ից ավելի տոկոսով, դիմողների մոտ 90%-ն էլ ներգրավել է զբաղվածության պետական ծրագրերում։ Անուշ Առաքելյանն ու Անուշ Ասլանյանը ինքնազբաղվածության խթանման պետական ծրագրի աջակցությամբ հիմնել են իրենց ձեռնարկությունը։ Պետական աջակցության շնորհիվ այս մենք ձեռք ենք բերել այս ծարքը, տպագրական ծարքը, որի միջոցով տպագրում ենք շապիկները, մնացած մյուս բաժակները, փազլները։ Եթե մենք ինքներս որոշենք որևէ ծրագրում բիզնես սկսենք, ապա սեփական ուժերով դա մի փոքր հատկապես ստարտափ ծրագրերին, բիզնես ծրագրերին բավականին դժվար է ստացվում, հետևաբար կողքից աջակցությունը դա մեծ աջակցություն է մեզ համար։ Այս ծրագրի շնորհիվ մեր կազմակերպությունը կարողանում է հոգալ տարական խնդիրները, այդ թվում նաև մենք կարողանում ենք մեր խմբակների շարունակականությունը ապահովել ստացված հասույթով։ Իհարկե դեռևս նոր է, դեռևս մարքեթինգային քայլեր պիտի անենք, որպեսզի վաճառքի ծավալները շատանան, բայց չենք փոշմանել նման ծրագրով, հուսանք, քանի գնում է հեռանկարը ավելի պարզ է լինում եւ ավելի արդյունավետ մեզ համար։ Հաշմանդամություն ունեցող անձանց աշխատավայրերի հարմարեցման համար միանավակ գումարը փոխանցվել 4 անձանց համար։ Բարձրադրվող հասարակական աշխատանքների կազմակերպման միջոցով ժամանակավոր զբաղվածություն ապահովել է 13 գործազուրկների համար։ Սեզոնային զբաղվածության միջոցով էլ գյուղացիական տնտեսությունների աջակցման 161 ծրագրերում ներգրավել է 7 գյուղական համայնքների 210 հողօգտագործող։ Սեզոնային զբաղվածության խթանման միջոցով գյուղացիական համայնքների աջակցության ծրագիրը ծրագրից ստացած եկամունքը չի ազդում մարդու սոցիալական վիճակի հետ կապված բալային համակարգի վրա։ Այսինքն, ինչպես չի ազդում, եթե նա ծրագրից ստացավ եկամունքը չի հաշվարկվում բալային համակարգում, սակայն եթե դադարեցվում է գործազուրկի կարգավիճակը, բնականաբար գործազուրկի կարգավիճակ ունենալու տեղեկանքը ինքը իրենից բալայի ընդհատում, տվյալ ժամանակահատվածում մենք կասեցնում ենք գործազուրկի կարգավիճակը եւ տեղեկատվություն ներկայացնում սոցիալական ծառայություն։ Նախորդ տարվա ընթացքում մեր ծրագրում ընդգրկված եւ մասնակցած գյուղացիներից կարծեմ, որ ընդամենը 2 անձի բալային համակարգն է իջեցվել եւ նրանք հրաժարվել են նպաստից տվյալ ժամանակահատվածում աշխատավարձ ստանալու պայմանով։ Հետագայում, երբ որ կարգավիճակը վերականգնվել է, նրանց նպաստը նույնպես վերականգնվել է։ 2016-ի ընթացքում կազմակերպվել է աշխատանքային 2 տոնավաճառ, որոնց միջոցով ևս 100-ից ավելի քաղաքացիներ գտել են իրենց հարմար աշխատանք։ Հերմինե Յավրյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվս մեկ լուր Ստեփանակերտում մեկնարկել է Տաշիր բարեգործական հիմնադրամի 2016 թվականին Արցախի ընտանիքներում ծնված 4-րդ երեխաներին 4000-ական ԱՄՆ դոլարի տրամադրման ծրագիրը։ Մանրամասները թողարկման այս հատվածում։ Սանուկերոր դարին որպես հայ բարեգործության գլխավոր ներկայացուցիչ եւ ամենամեծ բարերար ընդհանուր արման փավիչան այսօր հանդիսանում է Սամվել Կարապետյան։ Այս գումարը եւս նպաստել է որ ծնվեն երեխաներ։ Եվ այս երեխաների թվում են հաստատ մեր ապագա Վիկտոր Համբարձումյանը, մեր Ռոբերտ Աբաջյանը, մեր Արտուր Ալիսանյանն ու Հենրիկ Մխիթարյանը եւ մեր մնացած լեգենդները։ Այո, այս դահլիճում հաստատ կունենանք նաև Սամվել Կարապետյան։ Մարդ, որը տարիներ հետո կշարունակի այդ գործը եւ տա Աստված այդպիսի համբավ կունենա։ Եկեք բոլորս նորից շնորհակալություն հայտնենք մեծատառով մարդու,
անունով մարդու մեծ բարիդար Սամվել Կարապետյանին եւ համոզված լինենք, որ ծրագիրը իր նշանակությունը կունենա Արցախի զարգացման առումով։ Երբ մեր ընտանիքում ծնվեց 4-րդ երեխան, երջանիկ էինք, խանդավառված, զգում էինք, որ յուրաքանչյուր հայ պիտի ունենա առնվազն 40 բառունց, որ արժանի հարված տա թշնամուն։ Այսօր Տաշիր ընկերությունը կրկնապատկում է մեր ուրախությունը 2016 թվականի 4-րդ երեխայի ծննդյան կապակցությամբ յուրաքանչյուր ընտանիքի տրամադրելով դրամական պարգև։ Երախտագիտության խոսք ենք ուզում ասել Տաշիր ընկերության հովանավոր պարոն Կարապետյանին նման մարդասիրական վեհ արարքի համար։ Շնորհակալ եմ նոր հնչած լավ խոսքերի համար, շոյված ենք շատ։ Ես այստեղ հետևում էի, շատերը երեխաների հետ էին եկել ու նկատեցի, որ վառ արտահայտված ինձ լուսավոր երեխաներ են, բոլորը սիրուն, ինձ ոնց որ արևի լույս շող լինեն։ Աստված ձեր ընտանիքների հետ կուզենայի մի խոսք ասել, իմ աստունների խոսքը, ասում է, ճակատամարտերը հաղթում են քաջ զինվորները, սակայն հակամարտությունները պատերազմը, մայրերն են հաղթելու մեր հակամարտությունները, որտև իրանք են մեր ազգին նոր ծնունդ տալու, օրնություն տալու մեր հողին։ Շնորհակալ եմ ձեզանից, որ օրնություն եք իջեցնում մեր հողի վրա։ Շնորհակալություն։ Դե ինչ, այսքանը սպասվող եղանակի մասին կանխատեսումներ եք ներկայացնի Առնա Անտոնյանը, ընդամենը Վարկյան, նրանցից ես ձեզ հրաժեշտ եմ տալիս և մաղթում ամենայն բարիք ցտեսություն։ Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում հունվարի 24-ին 25-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, 25-ի երեկոյից մինչ 28-ը շրջանների զգալի մասում սպասվում է ձյուն, լեռնային շրջաններում և լեռնանցքներում բուք ցածր հորիզոնական տեսանելիություն։ Քամին հարավարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, հունվարի 26-ից 28-ն առանձին հատվածներում սպասվում է քամուշ գնացում մինչև 18 մետր վարկյան։ Օդի ջերմաստիճանը 26-ի գիշերը կբարձրանա 8-ից 10 աստիճանով։ Այնուհետև է ապես չի փոխվի։ Տաշիրում գիշերը կանխատեսվում է 13 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 2 աստիճան տաքություն, այստեղ օդի ջերմաստիճանը գիշերը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 2 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 5 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 12 ցերեկը մինչև 1 աստիճան ցուրտ, առանց տեղումների արևային եղանակ է սպասվում։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 9 աստիճան ցուրտ ցերեկը մինչև 1 աստիճան տաքություն, այստեղ երեկոյան օդի ջերմաստիճանը կնվազի մինչև 6 աստիճան ցրտի։ Մարս կենտրոնում գիշերը սպասվում է 6 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյուն առավոտյան ժամերին կգրանցի 6 աստիճան տաքություն։ Վանաձորում արևային առանց տեղումների եղանակ կդիտվի։ Երևանում հունվարի 24-ին 25-ի գիշերը սպասվում է առանց տեղումների եղանակ, 25-ի երեկոյան ժամերից 26-ից 28-ը սպասվում է ձյուն։ Գիշերն այստեղ կանխատեսվում է 15 ցերեկը մինչև 6 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ Հայաստանի Հանրապետության տարածքում ավտոճանապարհներն անցանելի են։ Արմավիրի մարզում առկա է թույլ մառախուղ։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Եղանակի մասին այսօր այսքանը, ժպտացեք հաճախ, ցտեսություն։